Ողջույն, Հորիզոնի եթերում գրքին դիմանկար ծրագիրն է։ Այսօր դիմանկարի տաղավարը հյուրընկալել Արևիկ Կորբելյանը, որը Հայաստանից է ժամանել այստեղ եւ հայկական գաղթօջախներ եւ հայկական ներուժ ծրագրերի հեղինակն է եւ նաեւ վարողը։ Չէ՞ Արևիկ։ Ռեժիսորը։ Եվ ռեժիսորը։ Երեք մեկում։ Արևիկ, բարև, ինչպես ես։ Բարև, շատ լավ։ Դու ինչպես ես։ Լավ, շնորհակալություն։ Չեմ կարծում, մեր խոսակցությունը որքանով լուրջ կստացվի։ Չէ, աշխատենք, ինչ լուրջ ստացվի։ Չգիտես ինչու քեզ հետ պատմությունները շատ են, աշխատանքային տարիները շատ հիշարժան, դրա համար չեմ պատկերացնում, թե ինչպես մենք պետք է շատ օֆիցիալ զրուցենք։ Օֆիցիալ չենք զրուցի, սովորական զրուց կանենք, ոնց որ զրուցում ենք միշտ։ Արևիկ, արդեն երկրորդ անգամ ես այստեղ Լոս Անջելեսում, անցած տարի էլ էր եկել, և շատ հետարքիր ծրագիր ես կազմել, սարքել, հայկական գաղթօջախներ, որը շատ մոտ է մեր հայ ժողովրդի իրականությանը, չէ՞, որովհետև երևի հայը այն ազգերից մեկն է, որ բոլոր երկրներում ունի իր գաղթօջախները։ Այ, ուզում եմ հասկանալ, ինչի մասին է ծրագիրը, որտեղից է սկսել և ուր ես գնալու։ Սկսել եմ Դոնի Ռոստովից 2016 թվականին, գնալու եմ, ուր նախախնամությունը կթելադրի և կտանի, որովհետև շատ ժամանակ ինքս չգիտեմ, թե հաջորդ քաղաքը որն է լինելու կամ հաջորդ երկիրը որն է լինելու, որտեղ ես կհայտնվեմ, այսպես ասեմ, և արդեն 6-րդ տարին է, աշխատում եմ, լինում եմ այն գաղթօջախներում, այն համայնքներում, թեկուզ այն փոքրիկ գյուղում, որտեղ 1-2 հայ կա, բայց որպես կանոն 1-2 հայ չեն լինում, լինում են շատ, լինում են ջերմ, լինում են բուրըն, մի խոսքով, այդպես։ Ես գիտեմ, որ տարբեր հայկական համայնքներ ես գնացել և տարբեր երկրների հայկական համայնքներ, և Ռուսաստանի, և այստեղ Ամերիկայի, և նույնիսկ Տաջիկստան, Ղազախստան, Ուզբեկստան, Միջինասիա, այ, ուզում եմ իմանալ, ինչով են նման հայերը տարբեր երկրներում ապրելով, և ինչով են իրարից տարբեր, ինչ առանձնահատկություններ ունեն, այ, օրինակ, այստեղի բնակվող հայը, Ռուսաստանի բնակվող հայը կամ Միջինասիայի բնակվող հայը։ Գիտես նարա, Միջինասիայում բնակվող հայը անպայման նման է տվյալ երկրի ժողովրդին։ Ռուսաստանում ապրող հայը նման է Ռուսաստանում ապրող ժողովրդին։ Ամերիկայում ապրող հայը նման է Ամերիկայում ապրող ժողովրդին։ Ես չգիտես ինչու անընդհատ դա արցանագրում եմ, որ հայերը որտեղ էլ որ լինեն, իհարկե պահպանելով իրենց ավանդույթները, պահպանելով իրենց այն ամենը ինչ պետք է, որ պահպանեն որպես հայ գերակշիռ մասը, իհարկե, բայց հիմնականում նմանվում են այն ազգին, որտեղ նրանք բնակվում են։ Օրինակ Ամերիկայում ամերիկան բազմազգ երկիր է և այնպես մի ազգ չի, որ նմանվենք հենց ազգին։ Այսինքն Ամերիկայի կուլտուրան ինտեգրվում են և ամերիկյան ոճի մեջ են ապրում։ Ես դա նկատի ունեմ։ Ամերիկայի պարագայում ես տեսնում եմ, որ հայապահպանությունը շատ բարձր է, շատ բարձր մակարդակի վրա է, բայց ինտեգրվում եմ որպես ամերիկացի։ Այդ երկրներից ամենաբարձր ով է պահում հայկականությունը, հայ լինելը, հայկական մշակույթը, լեզուն, մտածողությունը։ Որքան էլ տարօրինակ թվա կամ չթվա, ես կասեի, այն ինչ ես տեսել եմ Միացյալ Նահանգներում, լինելով այդքան հեռու և լինելով հայրենիքին այդքան մոտիկ, երևի թե երկրորդ տեղում կասեի Ռուսաստանն է, առաջին հերթին Միացյալ Նահանգները։ Դե որովհետև այստեղ միայն Հայաստանից եկած հայեր չեն, այստեղ հայեր են, որոնք եկել են ամբողջ աշխարհից, և իրենց տարբեր մշակույթներով տանից, Բեյրութից, բայց բոլորն էլ պահպանում են հայկականությունը, պահում են ավանդույթները, բոլորն էլ խոսում են հայերեն,
համենայն դեպս ինձ հանդիպած մարդկանց գերակշիռ մասը գրում, կարդում է հայերեն, մտածում է հայերեն։ Միգուցե եւ նա արդեն ամերիկյան իրականության մեջ է ապրում։ Դե բնականաբար այդպես է։ Բայց մտածում է հայերեն։ Այո։ Իսկ դպրոցների հարցը ո՞նց են, ինչպես են այնտեղ Ռուսաստանում, կա ամենօրյա հայկական դպրոց, թե միայն կիրակնօրյա դպրոցներ են, օրինակ այստեղ մենք ունենք մի շարք հայկական դպրոցներ, որոնք ուղղակի հայկական դպրոց են։ Այո, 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 որը ողջունելի է, տեսեք, օրինակ Ռուսաստանի Դաշնությունում չկան հանրակրթական հայկական թեկումով դպրոցներ, ժամանակին եղել են, բայց տարես տարի այդ դպրոցները վերացել են, եւ վերացել են արդարացի պատճառով, իսկ այստեղ ոչ։ Մի քանի օր առաջ ես Ֆրեզնոյում էի, եւ այցելեցի դպրոցներից մեկը, հանրակրթական դպրոցներից մեկը, երկու տարեկանից մինչեւ 6-րդ դասարան, հենց հայկական թեկումով դպրոց, որը ողջունելի է, որ կան այդպիսի դպրոցներ, պետությունը տալիս է հնարավորություն, եւ բացի հնարավորությունից կան երեխաներ, ովքեր ցանկանում են, կան ծնողներ, ովքեր ցանկանում են, որ իրենց երեխաները ընդ որում Ֆրեզնոյի դպրոցը վճարովի դպրոց էր, բայց միևնույն է, նրանք կարող են անվճար գնալ ամերիկյան հանրակրթական դպրոց, միջին դպրոց, այսպես ասեմ, բայց ծնողները նախընտրում են վճարել եւ իրենց երեխաներին անպայման կրթել հայկական դպրոցներում։ Դե Լոս Անջելոսը առավել եւ առանձնակին, նշեմ, որ Լոս Անջելոսի մասին չեմ խոսում, որովհետեւ ես անգամ ներկայացրեցի, ես ուղակի ապշած էի, որքան հայկական է Լոս Անջելոսը, մանավանդ Գլենդելը, որքան հայկական է։ Բաներ կան, աֆիշաներ կան հայերեն տառերով գրված, խանութների անուններ են հայերեն, ամեն ինչ հայերեն, որը գրված են, այնպես որ այստեղ շատ ավելի բարձր է եւ ավելի ուժեղ են պահպանում Ռուսաստանում, չգիտեմ, կամ Միջինասիայում։ Ռուսաստանում տեսեք, ես ուզում եմ հեռուստադիտողին ուղակի լուսաբանել եւ ներկայացնել, ինչ է կատարվում։ Ես չեմ կարող ասել, որ Ռուսաստանում միտումնավոր փակում են հայկական դպրոցները, ոչ։ Մարդիկ, ովքեր որ տեղափոխվել են Ռուսաստանի Դաշնություն, մարդիկ, ովքեր ծնվել են ռուսական իրականության մեջ, մեծացել են, կարծես թե չի ձևավորվել այն պահանջը, որպիսի գործեն Ռուսաստանում հայկական դպրոցները, ի տարբերություն նախորդ ժամանակների, ի տարբերություն 50-ականների, 60-ականների, 70-ականների, անգամ ես հիշում եմ Մոսկվայում 90-ականներին դեռ Տրիցիկովկայի այդ շրջակայքում, Կիտայգորոդի շրջակայքում կար միակ հայկական հանրակրթական դպրոցը, որը ցավոք նույնպես փակվեց։ Այսինքն, ոչ թե փակվեց դպրոցը, այլ դպրոցը դարձավ ամբողջությամբ ռուսական։ Պահանջը չկար։ Կան ֆակուլտատիվ պարապմունքներ, կիրակնօրյա դպրոցներ, եկեղեցյուն կից դպրոցներ, համայնքներին կից դպրոցներ, իսկ հանրակրթական դպրոցներում, մի քանի դպրոցներում, Ռուսաստանի Դաշնության շատ ու շատ քաղաքներում ուղղակի ֆակուլտատիվի պես անցնում են։ Դա հետաքրքիր է, որ եկեղեցիները պահպանվում են, իսկ դպրոցները ոչ։ Ես կարծում եմ, որ դպրոցը եւ եկեղեցին դրանք իրար հետ զուգահեռ պետք է լինեն, որտեղ առանց դպրոցի, չգիտեմ, առանց հայ լինելու, հայրեն դպրոցները եկեղեցուն կից պահպանվում են, խմբակները պահպանվում են, այնտեղ այսպես են անցնում հայոց լեզու եւ հայոց պատմություն, այսինքն մեկտեղված է այդ ամենը։ Միգուցե դրա մեջ էլ կա առավելություն, որպեսի երեխաները կան, ոչ միայն երեխաները, շատ մեծահասակներ են գալիս, օրինակ ես շատ համայնքներում, Տուապսեյում, Սոչիում, Ստավրոպոլի երկրամասի Գյորգևսկում ականատեսն եմ եղել, երբ պապիկը թորնիկի ձեռքը բռնած գալիս էր հայոց լեզվի դասերին, հին մշեցիներ էին, որոնք, որ ասենք, ծնվել մեծացել են 30-ականներին Ռուսաստանի Դաշնությունում, եւ 63 ամյա պապիկը, 7 ամյա թորնիկի ձեռքը բռնած գալիս էր հայոց լեզվի դասերի։ Այդպիսի պատմություններ շատ կան, Տուապսեյում եմ հանդիպել եւ ընդհանրապես շատ տեղերում եմ հանդիպել։ Նույնը տեսել եմ Տաշկենտում, որ ծնողները օգտվելով առիթից, որ երեխան արդեն հաճախում է համայնքին, համայնքի հայոց լեզվի դասընթացներին, նույնպես ցանկություն է հայտնել եւ ծնողն ու երեխան միասին աշակերտի կարգավիճակում նստած սովորում են հայոց տարերը, ծանոթանում են հայ բանաստեղծների հետ, ծանոթանում են հայկական աշխարհի հետ, պատմության հետ։
Այնչ ինչ հետ հետաքրքիր դեպքեր են կատարվել, ինչ հետաքրքիր մարդկանց ես հանդիպել, որ քո հիշողության մեջ տպավորվել են նրանք, որովհետև բավականին շատ ճամփորդել ես, շատ մարդկանց նկարել ես, հետաքրքիր միջադեպներ եւ դեպքեր եղել են։ Դեպքեր շատ են եղել, միջադեպեր նույնպես շատ են եղել, տպավորիչ դեպքեր են շատ եղել։ Ես ամեն քաղաքից անպայման մի գեղեցիկ հուշ տանում եմ ինձ հետ Երևան։ Բայց այդ հուշերը նույնատիպ են։ Հա։ Իսկ տարբերվողը դա Դոնի Ռոստովի հարակից 5 կիլոմետր տարբերությամբ Չալտր գյուղն էր, որտեղ որ ես առաջին անգամ արժանացա շատ կոշտ վերաբերմունքի, ինչու, որովհետև չալտրցիները չէին ընդունում դրսից եկած հայերին, նրանք կարծես թե օտար էին ընդունում Հայաստանից եկած հայերին, եւ շատ կոպիտ ձևով տուսացի է, ես չէի հասկանում ինչ են ասում այս մարդիկ, իհարկե հետո հասկացա, որովհետև նրանք ունեն շատ յուրահատուկ բարբար, 800 տարի առաջ եկած հայեր են եւ հիմնվել են այդտեղ, շատ հին են եւ իրենց ավանդույթներով, իրենց մտածելակերպով, իրենց բարբարով, ես չեմ կարող իրենց նմանեցնել մեր որևէ շրջանի, որևէ ժողովրդին կամ ավանդույթներով որևէ ժողովրդի ավանդույթներին։ Բավականին հետաքրքիր էր հանդիպումը Չալտր գյուղի։ Հետո կարողացաք լեզու գտնել իրար։ Անպայման լեզու գտանք, անպայման, եւ շատ հետաքրքիր նկարահանումներ այդտեղ տեղի ունեցավ։ Կար եկեղեցի, կար դպրոց, չնայած դպրոցում բոլորը ռուսերեն էին խոսում, բայց հետաքրքիրն այն էր, որ համարվում էր հայկական դպրոց, Չալտրի հայկական դպրոցը, որտեղ շատ քիչ մարդ գիտեր հայերեն, բայց կարևորն այն էր, որ ուսուցիչները ջանում էին երեխաներին սովորեցնել։ Կային բայց ուսուցիչներ։ Այո, այո, կային, եւ ստացվում էր այնքանով, որքանով։ Որքանով ստացվում էր, հետաքրքիր է։ Լավ, անցնենք հաջորդ ծրագրին, հայկական ներուժ, այն ներուժ Իրանից ինչ է ներկայացնում, ինչ գործնեությամբ է զբաղվում։ Նարա, ներուժը դու ես, ներուժը մեկ ուրիշն է, ովքեր որ հայանպաստ մտածողություն ունեն, նրանք պոտենցիալ հայկական ներուժ են։ Իմ ներուժի հերոսը կարող է լինել ցանկացած մարդ, կարող է լինել կոշկակար, լավ արհեստավոր, լավ վարպետ, կարող է լինել մշակույթի գործիչ, կարող է լինել արվեստագետ, կարող է լինել այն յուրաքանչյուր մարդը, ով հայ է, և իր ներուժը ծառայեցնում է հայրենիքին։ Ներուժով ես մի փոքր ավելի ընդարձակում եմ տվյալ հերոսի գործունեությունը, և այսինքն դա ավելի անհատականացված է։ Անհատապես եմ մոտենում տվյալ անհատի գործունեությանը, և փորձում եմ ներկայացնել մեր հայաստանյան հեռուստադիտողին եւ ծանոթացնել, առաջին հերթին բացահայտել եւ ծանոթացնել, որովհետեւ մենք ունենք հրաշալի, շնորհալի տաղանդավոր մարդիկ, ովքեր ապրում են Հայաստանից դուրս եւ որոնց մասին շատ քչերը գիտեն, որ մենք ունենք առաջատար բժիշկներ, ովքեր կյանքեր են փրկում Կրասնոդարի երկրամասում, կամ ունենք մարդիկ բարերարներ, ովքեր 10 եկեղեցի են արդեն կառուցել համայնքի համար, որպիսի հայերը հավաքատեղի ունենան, աղոտքի տուն ունենան, եւ այդ մարդկանց մասին քչերը գիտեն։ Ես նրանց կարծես թե բացահայտում եմ, ծանոթացնում եմ հայաստանյան հեռուստադիտողին։ Լավ, քանի որ հիմա մեր եթերում գովազդ է լինելու, գովազդից հետո մենք շարունակենք մեր զրույցը։ Ահա, մենք նորից եթերում ենք, այսօրվա իմ դիմանկարի տաղավարի հյուրը Արևիկ Օրբելյանն է։ Արևիկի մասին ես մի երկու նախադասությունով ուզում եմ ձեզ ինքս անձամբ ծանոթացնել։ Արևիկ հետ երկար տարիներ աշխատել ենք
միասին Երևանում, տարբեր հեռուստաընկերություններում, տարբեր ծրագրերում, այնպես որ ինչ-որ ժամանակ դադար է եղել, ես տեղափոխվել եմ այստեղ, ինքը Երևանում, հիմա մի քիչ վերադառնանք Երևան և տեսնենք ինչ կա Երևանում. Երևանում կա հրաշալի գարուն, Երևանում կան ժպտացող երիտասարդներ, որը շատ ուրախալի է, որովհետև գիտես Նարաջան շատ բարդ ժամանակաշրջան էր մեզ համար 44 օրյայից հետո, բայց կարծես թե կամաց-կամաց քաղաքը սկսում է շնչել, քաղաքը սկսում է կյանք առնել և առաջին հերթին համենայն դեպս ինձ համար, երբ որ ես տեսնում եմ ժպտացող երիտասարդ տղայի, դա ինձ համար արդեն ուրախալի է, ամենակարևոր ուրախալի հանգամանքներից մեկն է, որովհետև այն տղաները, ովքեր որ չեն ժպտում, քեզ թույլ չեն տալիս, որպեսզի դու լիարժեք ապրես, լիարժեք ուրախանաս և զգաս գարնանային գույները, բայց փառքաստո կամաց-կամաց ուժերը վերականգնվում են և ես կարծում եմ մենք շատ անելիք դեր ունենք, որպեսի մեր տղաներին կյանքի բերենք, կյանքի կոչենք և նրանք էլ կյանքի համը զգան առանց վատ հիշողությունների, որովհետև շատ խոցել էր այդ ամենը, չեմ ուզում շատ խոսել այդ ամենի մասին, ես ուզում եմ ավելի լավատեսորեն անդրադառնալ այս թեմային. Երևանում փորձում ենք ծրագրեր անել և 44-օրյա պատերազմի մասնակից զինվորներին, կամավորներին մի փոքր հանգստով ապահովել և երրորդ տարին է կարծես թե կոնկրետ ինձ մոտ իմ ծրագրով ես դա կարողանում եմ իրագործել Սփյուռքում բնակվող մեր հայրենակիցների աջակցությամբ։ Իսկ ընդհանուր առմամբ Երևանը նրանք օգնում են, որ դու կարողանաս տանել, օգնում են, իրենք են առաջարկում նույնիսկ, որ մենք ուզում ենք մեր մասնակցությունը ցուցաբերել, որպեսզի տղաները գնան, հանգստանան, որպեսզի տղաները, որովհետև կարողացան կացողներ լինեն, որպեսզի տղաները կազդուրվեն, որպեսզի տղաները ավելի լավ իրենց զգան, որովհետև նրանք անցել են դժոխքի միջով և մենք առաջին հերթին նրանց ենք պարտական մեր թեկուս այսօր իմ և քո այս զրույցի համար։ Այո, միանշանակ։ Նույնիսկ երբեմն Facebook-ով մեկ-մեկ այդպիսի հաղորդումներ են գալիս մեր տղաների մասին, զինվորի տանից, որ խոսում են, ես զարմանում եմ նրանց ուժի, կորովի և այդ պինդ հոգեվիճակի վրա, որովհետև կարծես թե մենք նրանց հույս տալու փոխարեն նրանք են մեզ հույս տալիս, որ ամեն ինչ շատ լավ է լինելու, մեր տղաները շատ ուժեղ են, այո, ու ես հպարտանում եմ, անվերապահորեն եմ հպարտանում նրանցով, անվերապահորեն, բոլորս, բոլորս ենք հպարտանում և բոլորս պարտավոր ենք նրանց կողքին լինել, այո, ոչ մի վարկյան չթողնել նրանց մենակ։ Այսինքն, եթե եթերը դիտելուց կլինեն մարդիկ, ովքեր կցանկանան, որ մեր երեխաները, մեր տղաները, ովքեր անցել են այդ դժոխքի միջով, մի քանի օր գնան հանգստանան ինչ-որ մի տեղ, կարող են շուտով ամառ է և մենք մեր ծրագրերով ունիսին սկսում ենք, հենց մեր Facebook-յան էջով, Instagram-յան էջով կարող են մեզ գրել։ Ես մենակ չեմ, ունեմ հսկայական թիմ, հայկական գաղթաջարդեր, այո։ Մենակ չեմ, ունեմ թիմ, ձևավորվել է թիմ, նույնիսկ այստեղից է ձևավորվել մի փոքրիկ թիմ, ովքեր որ միանում են մեր այս ծրագրին և տեսնենք ինչպես կստացվի այս տարի ամառը և քանի հոգի կարող ենք ապահովել նրանց հանգիստը։ Լինի այնպես, ինչպես պետք է լինի, որ անպայման տղաները։ Հիմնականում անցյալ տարի, նախ անցյալ տարի մեզ Միացյալ Ռուսաստանից, նաև Ղազախստանից, այս տարի կարծես թե Միացյալ Նահանգներում էլ այստեղ կան ցանկացողներ, տեսնենք ինչպես կստացվի։ Աստված տա, Աստված տա։ Գիտես, արի տեղերով փոխվենք։ Արի։ Քանի որ երկու զամբյու հաղորդաշարի ժամանակ դու միշտ տեսախցիկի առջև էիր, իսկ ես հետևում էիր, այո, իսկ ես հետևում, արի տեղերով փոխվենք, արի, ինչպես ես ապրում, լավ, չեմ դժգոհում, չեմ դժգոհում, որովհետև իմ սիրած մասնագիտության մեջ եմ աշխատում, շատ ուրախ եմ, ասեմ ինչու չեմ դժգոհում, որովհետև իմ սիրած գործով եմ զբաղվում
Եթե չզբաղվեի այն գործով, ինչ որ սիրում եմ, ինչ որ ուզում եմ անել, երևի ես երկար այստեղ չէի կարող ապրել, որովհետև իմ, այսպես ասած, օդս ջերմ հերոստատեսություն, ո՞ մասնագիտությունը, այո, գիտես, Երևանում ինձ անընդհատ հարցնում են, իսկ ինչու չեք վերսկսում երկու զամբյուղը, ես չգիտեմ, միգուցե մի օր մենք վերսկսենք երկու զամբյուղը, ընդ որում դա կապ չունի կլինի Երևանում կամ Միացյալ Նահանգներում, միգուցե եւ համենայն դեպս օգտվելով առիթից, որ ես այսօր այստեղ եմ, Նարա ջան, ուզում եմ ասել քեզ հետեւյալը, որ հայաստանյան հեռուստադիտողը հիշում է հաղորդումը, հիշում է քեզ եւ անընդհատ փնտրում է իսկ ուր է Նարինե Չիլինգարյանը, եւ ես անընդհատ, երբ հարցնում են, անընդհատ ասում եմ, որ Նարինե Չիլինգարյանը այս պահին Միացյալ Նահանգներում է, աշխատում է այնտեղ Հորիզոն հեռուստաընկերությունում, հրաշալի է, որ մարդիկ քո արած աշխատանքով քեզ հիշում են, դա շատ կարևոր է, ու ես կարծում եմ, դու կպահպանես այդ տենդենսը, ինչպես Երևանում է իր պահպանում, ցանկացած ծրագիր, պրոյեկտ անելիս, քեզ հիշում էին, եւ կարծում եմ, այստեղ նույնպես կարողանում ես քո ձեռագիրը, քո ուրույն տեղն ու դերը, նշանակությունը անպայման հեռուստատեսությունում ունենալ։ Շնորհակալություն, իհարկե, երկու զամբյուղը մեր առաջին աշխատանքներ միասին, հետո գնացեքին, ահա, այդտեղ ես քեզ հետ չէի, հա, որ միասին էինք ու լավ օրեր ենք ունեցել շատ, սպասում եմ քեզ Երևանում, ես շուտով մեկնում եմ, մի անգամ ուզում եմ հեռուստադիտողին պատմել այդ պատմությունը, մի անգամ գնացել էինք նկարահանման, մեր միկրոֆոնը քաղաքից դուրս էին գնացել, ինչ որ մեկի ամառանոցում պետք է ընկալ, Կարեն Ջանիբեկյանի, ոչ, Երջանկա հիշատակ, չէ, Հարութի, Նազրվան գյուղ էին գնացել, հիշում ես, հա, Վահեն եւ Հարութը, հա, երկու հոգի էին նկարում եւ միկրոֆոնը ոչ մի կերպ չէին կարողանում տեղավորեին, ու դե այդ ժամանակ մարդը հնարամիտ է, չէ, դառնում ամեն ինչ ուզում անի, որ հանկարծ ոչ մի բան այնպես չստացվի, ոնց որ հարկն է, նառա դու կանգնի մեջտեղ, հա, հետո մի միկրոֆոն ունեինք, հա, մի միկրոֆոն ունեինք, մյուսը չաշխատ էր, ինչ վնասվել էր, ու բան կապեցինք մենք իրան լարով, բարձացրեցինք, պոլիպերիլ կապեցինք, որ ձեզի բարձր լինի, ու իջացրեցինք եւ երեքով աշխատեցինք այդ մի միկրոֆոնով, իհարկե ցավեշտալի դեպքեր շատ են եղել, լավ ժամանակներ էին, այո, լավ ժամանակներ էին, անհոգ, ուրախ, պատերազմ չկար, մարդիկ ուրախ էին, ջերմ էին, չնայած հիմա էլ ամեն ինչ հուսանք, որ լավ կլինի, հուսանք, որ լավ կլինի, հուսանք։ Եվ մի քանի հարց եմ ուզում քեզ, Արևիկ ջան, ամենից շատ այս կյանքում ինչի համար է շնորհակալ? Լավ մարդկանց հանդիպելու, բարի մարդկանց հանդիպելու։ Արդյոք հնարավոր է հասնել ճշմարտության առանց պայքարելու? Նորից այստեղ կգամ, երկրորդ անգամ կկրկնեմ, եթե շրջապատդ բարի է, եթե շրջապատդ անկեղծ է, միգուցե հնարավոր է հասնել, իսկ եթե ոչ ստիպված պայքարում ես, բայց կյանքը ինքսինքյան պայքար է, այո, առանց պայքարելու ոչինչ չի լինում, նույնիսկ ամենափոքրիկ բանի համար ես պայքարում, քեզ թվում է, օ, աեղավ, գնացիր, վերցրիր, բայց դրա մեջ էլ պայքար կա, ի՞նչ կցանկանայիր անել, որ չես արել, ի՞նչ է քեզ կանգնացրել։ Ներքին վախերս շատ բաներ են կանգնացրել, որ կցանկանայի անել, բայց թույլ չեմ տա։ Հիմա էլ, այո, հիմա էլ, եթե հարկ լիներ մեկին խորհուրդ տալու, որ այդ խորհուրդը մինչև կյանքի վերջի համար էր այդ մարդուն, այսինքն ինքը ամբողջ կյանքում պետք է հիշեր այդ խորհուրդը, ինչ կասեի? Լսիր քո ներքին ձայնը։ Կարծես հարցերին պատրաստվել եկել ես, ինձ արագ-արագ պատասխանում ես, նույնիսկ չես մտածում։ Եթե հնարավոր լիներ մի բան փրկել այս աշխարհում, ինչը կփրկեիր, ինչ կանեիր? Մի բան փրկել, մարդկությանը կփրկեի չար մարդկությունից։ Ահա, ամեն ինչ մարդկության շուրջն է, որովհետև այս աշխարհը կառուցված է մարդկության վրա։ Մարդկությանը կփրկեի, ուրիշ ոչինչ անել չեմ կարող։ Եվ
Վերջին հարցս, իհարկե, կապրեիր մնահանգներում։ Անկեղծ ասեմ, այո, Միացյալ Նահանգները շատ հզոր է, Միացյալ Նահանգները հնարավորությունների երկիր է, Միացյալ Նահանգները գայթակղիչ է, այն ինչ, որ ես հասցրել եմ տեսնել, բայց այս տարիքում ես ինձ համարում եմ ուշացած ինտեգրվելու ամերիկյան իրականություն։ Հետևություն ես սիրով կհյուրընկալվեմ միշտ, եթե իհարկե Միացյալ Նահանգները ինձ կընդունի, բայց չեմ կարող ասել, որ ես կապրեի։ Ես ունեմ հայրենիք ու կնախընտրեմ ավելի շատ լինել իմ հայրենիքում և կնախընտրեմ ավելի շատ հայրենիքից աշխատել և ծանոթացնել մեր հայկական գաղթօջախները միմյանց, ծանոթացնել հայկական ներուժին միմյանց։ Երևի թե իմ տեղը ավելի շատ Երևանն է։ Դե, Երևանը մեր բոլորի սրտի մայրաքաղաքն է, դու գիտես, որ ես էլ եմ շատ սիրում Երևանը, ընդհանրապես Հայաստանը, բայց դե կյանքի բերմամբ առայժմ այստեղ ենք։ Չէ, ես ընդհանրապես ոչ մեկին չեմ մեղադրում և չեմ էլ ուզում պրոպագանդել, որպեսի բոլորի հետ գան Հայաստան և այլն և այլն, ամեն մարդ ազատ է իր ընտրության մեջ, ով որտեղ կամենում է, այնտեղ էլ ապրում է, ոչ մեկին չես կարող բռնանալ, ստիպել կամ հոխորտալ, որ մարդը դուրս է եկել իր հայրենիքից, աշխարհում անընդհատ տեղաշարժեր լինում են և դա միայն հայերիս բնորոշ չէ, գերմանացիները, ֆրանսիացիները գալիս են Միացյալ Նահանգներ, Միացյալ Նահանգներից տեղափոխվում են Դուբայ, Սինգապուր և այլն, աշխարհում միշտ էլ տեղաշարժերը լինում են, միակ բանը, որ կուզեմ, հզոր երկրները այնքան կարողանան կառավարել էլի կամ վատ մարդկանց և այնքան կարողանան բարություն քարոզել, որպեսզի մեր փոքրիկ ադամանդե հրաշք երկիրը մնա խաղաղ։ Շնորհակալություն, շնորհակալություն, որ այսօր չմերժեցիր և եկար դիմանկարի տաղավարը։ Ես չէի կարող չգալ, դու էի հրավիրել, հաղորդավարուհին, ռեժիսորին, շնորհակալություն։ Դիմանկարի տաղավարի հյուրն ես, Արևիկ ջան, միշտ ուրախ եմ քեզ այստեղ տեսնել, այո, թող մեր երկիրը ապրի խաղաղ երկնքի տակ, որպեսզի մենք էլ հանգիստ լինենք մեր զավակների, մեր թորնիկների, ընդհանրապես մեր հետնորդների համար։ Սիրելի հեռուստադիտող, այսօրվա դիմանկարի տաղավարը հյուրընկալվել Արևիկ Կորբելյանը, իմ գործընկերը, որի հետ Երևանում աշխատել եմ և հայկական գաղթօջախներ և հայկական ներուժ հաղորդաշարերի հեղինակը և վարողը։ Շնորհակալություն, կհանդիպենք։